Երբոր բացվեց քրկչի գալստյան, երեխաները ծատանուն էին հանդերսներն իրենց, և ոշնում էին անդաթար ձայնով, ոշնյալ է տիրոջ անբան եկող։ Ճանապարներին աստծո որդում մատուցում էին ծարերի ոստեր, և ոշնում էին անդաթար ձայնով, ոշնյալ է տիրոջ անբան եկող։ Եվ օրհնություն էր բխում ծերերից, հարաբանություն երեխաներից, և օրհնում էին անդադար ձայնով, օրհնյալ է տիրոջ անվան եկող։ Քրիստոնյական կենսաստեղծ ու կենսապահպան երամիազնության համամարտկային անկորընչելի արժեքի վերահավաստման ու նաև ստեղծագործ ոգու յուրատիպ արտահայտության գեղեցիկ դրսևորում էր ժամանակակից հայ կերպարվեստի մի խումբ գործիչների համատեղ ցուցահանդեսը, նվիրված Հիսուս Փրկչի հրաշափառ Սուրբ Ծննդյան տոնին։ Արարատյան հայրապետական թեմի և Վերնատուն Մշակութային Միության նախաձեռնությամբ կազմակերպված հոգի և մարմին պատկերահանդեսին աստվածաշնչյան, մասնավորապես քրիստոնեական աշխարհընկալման հավերժող թեմաներն արծարծող իրենց ստեղծագործություններով մասնակցում են մեզ քաջածանոտ տաղանդաշատ արվեստագետներ Անատոլի Գրիգորյանը, Խաչիկ Աբրահամյանը, Վաղարշակ Արամյանը, Գագիկ Բադարյանը, Գարեգին Դավթյանը, Վարուժան Վարդանյանը, Սամվել Մարությանը, Վահրամ Հարությունյանը, Վահրամ Հովակիմյանը, Աշոտ Հովանիսյանը և Սամվել Սաղաթելյանը։ Պարոն Գալստյան, ձեզ սրտան շնորհավորում եմ այսօրվա ցուցահանդեսի առիթով։ Շնորհավորում եմ նաև Վերնատուն Մշակութային Միությանը, որի նախագահն եք դուք, իր ձեռնարկումների համար, որոնք իրապես լուրջ ներդրում են մեր մշակութային առաջընթացում։ Եվ հատկանշական է, որ այս ցուցահանդեսը ունեցավ հոգի և մարմին վերդարությունը։ Ինչպես հղացավ այդ միտքը։ Նախ այստեղ կազմակերպել ցուցահանդեսը և անվանակոչել այդպես։ Սիրելի Ռուզան, ես շնորհակալություն եմ հայտնում մաղթանքների համար, ասեմ, որ հոգի և մարմին ցուցահանդես կազմակերպելու գաղափարը իմ մեջ գրել եմ շատ վաղուց։ Պարզապես ես չէի կարողանում ընտրել վայրը և պահը։ Եվ երբ հանդիպում ունեցա Գարեգին Սրբազանի հետ, այս մասին մենք խոսեցինք, Սրբազանը շատ գովեստի խոսքեր ասեց այս գաղափարի առիթով և շատ ոգևորվեց։ Եվ իր ոգևորությունը նաև դարձյալ անցավ ինձ և մեր համատեղ ջանքերով փորձեցինք կազմակերպել այս ցուցահանդեսը, այսօրվա ցուցահանդեսը, որը մեր ցուցահանդեսների շարքում, հոգի և մարմին վերտարությամբ ցուցահանդեսները շարունակվելու են, ծրագրված են դրանք մինչև 2001 թվականը, և սա այսօրվա ցուցահանդեսը մեր անդրանիկ ցուցահանդեսներ, որը նվիրեցինք Հիսուս Փրկչի Սուրբ Ծննդյան տոնին։ Ես շատ լավ գիտեմ, որ ձմռան ամիսներին ցուցահանդես չեն կազմակերպում, ցուցահանդեսներ չի կազմակերպում, բայց մենք փորձեցինք գնալ այդ քայլին և այսօր ահա խնդրեմ կազմակերպեց և կարծում եմ բավական հաջողություն ունեցավ։ Եվ ամենակարևորը նա էր, որ ես ինձ բավարարված եմ զգում, որ այսօր մենք մեր երևանցիներին, մեր մայրաքաղաքի բնակիչներին ինչ-որ մի լուսավոր պահ պարգևեցինք, ինչ-որ այս ցուցահանդեսով մի լուսավոր ժամեր, օրեր կպարգևենք, երևի ցուցահանդեսը տևելու է 7 օր, և նրանք կգան և կհաղորդակցվեն աստվածաշնչային թեմաների հետ, չէ՞ որ Հիսուս Փրկչի կերպարը, կերպարվեստում և ընդհանրապես գրականության, երաժշտության մեջ
դա անսպարտ թեմա է, դա հավերժական թեմա է։ Ամենալուսատու աղբյուրն է, այո, ամենալուսատու աղբյուրն է, և պատահական չէր, որ այսօր ցուցադրված այդ գործերը հենց այդ ոգին են շնչում։ Հատկանշական է նաև այն, որ հրաշալի արվեստագետներ են ներկայացվել։ Այո, ընտրությունը կատարվել։ Մեր այսօրվա արվեստի առաջընթացը հավաստող արվեստագետներ։ Համաձայն եմ ձեզ հետ, ժամանակակից մեր կերպ արվեստի լավագույն ներկայացուցիչներն են, տաղանդավոր արվեստագետներ, 10 գեղանկարիչներ և 2 քանդակագործ, ներկայացվել է 12 հոգի, կարծեք սա, գիտեք, ամենևին մտածված չէր, այսպես, բայց կարծեք, թե 12 առաքյալներ թիվը լինի, և այդպես ցուցահանդեսը, այո, խորհրդանշական է, ցուցահանդեսը մասնակցեց 12 հոգի, և ցուցահանդեսին ներկայացվեց 33 աշխատանք, այսինքն Քրիստոսի տարիքի աշխատանքներ, դա ամենևին տևելու է 7-որ, ամենևին չէ, այո, ամենևին չէր ծրագրված, ամենևին չէ, բայց ամեն ինչ ստացվեց այնպես, ինչ Աստծո կամոք այդպես ստացվեց։ Շնոր կարեկին Սրպազան, սրտան շնորհավորում եմ ձեզ այսօրվա հետաքրքիր միջոցառման համար, հոգի և մարմին ցուցահանդեսի կազմակերպումը Արարատյան թեմի առաջնորդարանի դահլիճում, և այն, որ սա շարունակական է, ձեզ մոտ ավանդույթ է նման արարողությունները, և կարծես թե արդարացվում է սա նաև այն իմաստով, որ այս գեղեցիկ օրվան, Սուրբ Ծննդյան օրվան նվիրված ցուցահանդեսը մեր յուրահատուկ տուրքն է Իվերինին։ Նախ կուզեմ ինքսել իմ շնորհավորանքի խոսքը ուղղել ձեզ և ողջ աշխատակազմին հերոստատեսության, ինչպես նաև մեր ժողովրդի զավակած Քրիստոսի հրաշապար Սուրբ Ծննդյան, ինչպես նաև նոր տարվա առիթով, բերելով ձեզ մեր սրտի ամենաջերմ բարեմաղթանքները, այցելով Աստծո օգնականությունը և օրհնությունը ամենքիս։ Արարատյան հայրապետական թեմում գեղեցիկ ավանդույթ է, կարծեք, տարիներից ի վեր, Քրիստոսի հրաշապար Սուրբ Ծննդյան, Սուրբ Հարության, տոների կապակցությամբ կազմակերպել նման ցուցահանդեսներ։ Եվ այս գաղափարը ծնվեց գրեթե մեր ժողովրդի հոգևոր վերազարթոնքի օրերին, և կյանքի կոչվեց այդ օրերից ի վեր։ Նպատակը հետևյալն էր, որ մենք կարողանանք խրախուսել մեր ժողովրդի արվեստագետ զավակած, որպեսզի նրանք կարողանան ըմպել Քրիստոսի Սուրբ Ավետարանից, նրա լույսով լուսավորել իրենց հոգին և միտքը և իրենց ստեղծագործությունները։ Եվ ուրախ ենք հաստատելու,
որ ստեղծագործողները, որոնք որ սկսեցին ավետարանական, աստվածաշնչական թեմաներով ներշնչվել եւ ստեղծագործել, իրենք իսկ հաստատում են, որ յուրաքանչյուր նման ստեղծագործություն կարծեք թե ավելի դրությամբ եւ ավելի լուսավոր եւ ավելի հաջողակ է ստացվում, երբ առնչվում են այդ թեմաներին եւ այդ թեմաներով են ստեղծագործում. Ես կարծում եմ, որ հաղորդակցությունը Քրիստոսի պատումներին, աստվածաշնչական թեմաներին մաքրում է նրանց եւ ոչ միայն նրանց, այլ նաեւ այս ստեղծագործության հետ առնչվող յուրաքանչյուր հայորդու, յուրաքանչյուր դիտողի. Եվ ինձ համար մեծ ուրախություն է, որ այսօր այս հոգի և մարմին ցուցահանդեսում ներկայացված են մեր անվանի վարպետները և գեղեցիկ, իրապես գեղեցիկ են ներկայացված աշխատանքները. Ունեն նկարագիր, ունեն ջերմություն, ունեն լույս, կրում են լույս իրենց մեջ։ Ուրախ եմ նաև այս առիթով հայտնելու, որ Արարատյան թեմը առաջիկա ամիսներին արդենիս կունենա իր քրիստոնեական արվեստի և գրականության սրահը, խանութ սրահը, որտեղ որ մենք կարողանանք այլևս վաճարքի հանել այս և նմանատիպ աշխատանքներ քրիստոնեական արվեստը ներկայացնող. Դիտեցինք ձեր նկարները եւ ուզում եմ հարցնել հենց այս պահին դուք ինչ զգացողություն ունեք, որովհետեւ ցուցահանդեսը իսկապես շատ ինքնատիպ է։ Ես գիտեք, մի հետարքիր զգացողություն ա, որ դե այդպիսի մեծ ցուցահանդեսներ շատ ենք մասնակցել եւ շատ ենք տեսել, բայց քան որ այս փոքր ցուցահանդեսում ինչ որ հոգու, մակրության ու ազատություն կա բոլոր նկարիչների մեջ, զգում ես անկեղծությունը, զգում ես, որ իրոք այդ իր անկեղծությունը եւ այդ լրացրելը իր արվեստի, ասենք, եւ նկարչության վարպետությունով, եւ այդ տեսակետից ինձ համար դա հետարքիր բան այլ, որ դա իրոք, որ ազատություն պետք լինի հատկապես մշակույթի մարդկանց մեջ, որ կարողանան իրոք ստեղծագործել այդ ազատությունը, երկին ազատությունը։ Առաջի հիմնադիր ցուցահանդեսներից մեկն է նվիրված 1700-ամյակին մեր քրիստոնեության ընդունելությանը, և ինձ թվում է սկիզբը շատ հետաքրքիր է դրվել, որ ինձ թվում է բոլորն էլ տեսան, թե ինչ արվեստագետներ են այսօր ցուցադրված, և կարևորությունը նաև, որ հենց սկսվեց
մեզ մոտից, այսինքն Երևան քաղաքից իմ աշխատանքների մասին կուզեի ասել, որ երկու աշխատանքներ ներկայացված, մեկը երկու հեշտակներ, իսկ մյուսը հանդիպում, երկուսն էլ կոմպոզիցիոն թեմաներ են եւ այսօրվա թեմային շատ մոտ. Առաջներում նույնպես ունեցել եմ բավականին հոգևոր թեմաներով աշխատանքներ կոմպոզիցիոն, բայց այսօր հիմնականում ներկայացված այս երկու աշխատանքը. Հատկանշական է, որ հոգի և մարմին պատկերահանդեսում ներկայացված աշխատանքների գերակշիռ մասը ստեղծվել է վերջին տարիներին։ Կնշանակե, հուսալիորեն բանուկ է հայ մշակույթի, մասնավորապես մեր արդի կերպարվեստի մայրուղին։ Կնշանակե, արվեստասերը գեղեցկով հիանալու, ստեղծագործական հայտնություններով զարմանալու առիթներ դեռ շատ կան։